Բնապահպանության բարեփոխումների փաթեթով ու հաշվետվության Բաղրամյան 26-ում Արծվիկ Մինասյանն էր։ Աշխատանքային քննարկման օրակարգում Սևանն էր Դիլիջանի ազգային պարկն ու Արատյան դաշտի արտեզյան ջրերը։ Հանդիպման գլխավոր նորությունը նախագահ Արծվիկ Մինասյանին հանձնարարեց սկսել միասնական անտառային կառավարման համակարգի ստեղծումը։ Հենց այս թեմայով նախարարը ներկայացրեց Դիլիջան ազգային պարկի 3 ռիսկային մասնաճյուղերի պահպանությունը մասնավոր պահնորդական կազմակերպությանը պատվիրակելու փորձնական ծրագրի մանրամասները։ Առանձին ուշադրություն հրավիրվեց եւ նախագահի հանձնարարականը եղավ մեր ազգային պարկերի եւ հատուկ պահպանվող տարածքների էկոտուրիզմի, զբոսաշրջության եւ տնտեսական պոտենցիալը բնապահպանության շրջանակներում առավել ուժեղացնելու, ակտիվացնելու։ Սովորաբար բնապահպանական թեմաները Հայաստանում էմոցիոնալ դաշտում են, հատկապես Սևանա լճի պահպանության ու էկոհամակարգի վերականգնումը։ Այս մասով Արծվիկ Մինասյանը նախագահին զեկուցեց, արդեն էական ձեռքբերում կա։ Արձանագրվեց, որ այս պահի դրությամբ նախատեսված առնվազն 6 մետրից մենք ունենք Սևանա լճում դրական զարգացում 4.5 մետր բարձրացում արդեն կա։ Հաջորդ էմոցիոնալ հարցը Արատյան դաշտի ստորգետնյա ավազանի պահպանումն է։ Արծվիկ Մինասյանի պնդմամբ ջրօգտագործումը դեռևս գերազանցում է թույլատրելի ծավալը, սակայն արդեն զգալի խնայողություն է արվել։ Բոլոր ջրօգտագործողների համար նախատեսել ավտոմատ ջրաչափական կառավարման համակարգերի ներդրում, ինչը էականորեն կբարձրացնի թե կառավարելիության աշյանը, կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերը։ Նախագահ Արծվիկ Մինասյանին հանձնարարեց ակտիվացնել աշխատանքները բնություն արտաքին պարկ մեխանիզմի գործադրման ուղղությամբ, որը հնարավորություն կտա Հայաստանի երկողմ վարկային պարտավորություններից միջոցներ ուղղել Հայաստանի բնապահպանական խնդիրների լուծմանը։ Եվս մեկ էմոցիոնալ հարց. Նախագահ Արծվիկ Մինասյանին տեղեկացրեց նախարարությունում սպասվող կառուցվածքային և կադրային բարեփոխումների մասին։ Զորափարյան, ժամը լրատվական։